Ռազմական դրության մեջ գտնվող Հայաստանի Հանրապետությունը դեռ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ չունի։ Նախագահ Արմեն Սարգսյանը դեռ չի ստորագրել վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշման հրամանագիրը, որով նախատեսվում է, որ Օնի Գասպարյանին գլխավոր շտաբի պետի պաշտոնում փոխարինելու է այս կառույցը 2018 թվականի մայիսից մինչ 2020-ի հունիսը ղեկավարած Արտակ Դավթյանը։ Ի դեպ, նախորդին նա պաշտպանության նախարարի հրամանով նշանակվել է հատուկ հանձնարարություններով ավագ սպա։ Նախագահի աշխատակազմից ֆակտրեմին փոխանցեցին, որ նախագահը 3 աշխատանքային օր ունի հրամանագիրը ստորագրելու համար եւ երրորդյա ժամկետում կհրապարակեն իրենց որոշումը։ Միայն օրվա ավարտին Նիկոլ Փաշինյանը գլխավոր շտաբի պետի պաշտոնակատար է նշանակել գեներալ լեյտենանտ Ստեփան Գալստյանին։ Օնի Գասպարյանի պաշտոնանկությունից մի քանի ժամ անց Նիկոլ Փաշինյանն այցելել է զինված ուժերի գլխավոր շտաբ հանդիպել հրամ կազմի հետ։ Ներկաների թվում են եղել նաև Փաշինյանի հրաժարականը պահանջող գեներալները Արտակ Դավթյանը եւ պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը։ Փաշինյանն այսօր առավոտյան հայտարարեց Օնի Գասպարյանին զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից իրավունքի ուժով ազատված համարելու մասին։ Դրանից կարճ ժամանակ անց նախագահ Արմեն Սարգսյանը դիմեց սահմանադրական դատարան զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին 2017 թվականի նոյեմբերի 15-ի օրենքի սահմանադրությանը համապատասխանելու հարցը որոշելու խնդրանքով, որի հիմքերն առաջացել էին Օնի Գասպարյանին պաշտոնից ազատելու Փաշինյանի նախաձեռնությունից հետո։ Սահմանադրական դատարանում ստացել են նախագահի դիմումը եւ հայտնել երրորդյա ժամկետում որոշվելու է դիմումը համապատասխանում է սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքի պահանջներին, թե ոչ։ Դիմումի նախնական ուսումնասիրման համար օրենքով 30-օրյա ժամկետ է սահմանված։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը Factor TV-ի հետ զրույցում ասաց, ՍԴ-ում վիճարկելու են Օնի Գասպարյանին պաշտոնից ազատելու հրամանագրի համար հիմք ծառայած օրենքի դրույթները եւ հիմա գնդակը բարձր դատարանի դաշտում է, եթե օրենքը հակասահմանադրական ճանաչվի, հակասահմանադրական է ճանաչվի ճանաչվում նաև հրամանագիրը։ Գնդակը սահմանադրական դատարանի դաշտում է հիմա այս փուլում, ինչու, որտեվ սահմանադրական դատարանը գործվարույթ ընդունելիս կարող է կասեցնել հրամանագրի կամ վարչապետի հայտարարության իրավական ուժի մեջ մտնելը, քանի դեռ նշված իրավակարգավորումների սահմանադրականության հարցը չի որոշվել։ Հետևաբար սահմանադրական դատարանը հենց հիմա կարող է որոշել, որ Օնի Գասպարյանը շարունակի պաշտոնավարել։ Փաստաբան Լուսինե Հակոբյանը սակայն շեշտում է, նախագահ ՍԴ-ի դիմել օրենքի որոշակի հոդվածների սահմանադրականության ստուգման ընթացակարգով, որը որևէ կապ չունի Օնի Գասպարյանի ազատման հրամանագրի հետ։ Դիմումը մինչև 6 ամսյա քննության ենթակա, այսինքն սահմանադրական դատարանը մինչև 6 ամիս ժամկետ։ Հիմա իրենք ինչ են ասում, որ ասում են օրենք է, որի հիման վրա է այդ հրամանագրերը կազմվում։ Այո, օրենքա, որի հիման վրա է կազմվում, մինչև այս պահ այդ օրենքը հակասահմանադրական չի։ Այդ դեռ հարց է, թե սահմանադրական դատարանը ինչ կասի այդ օրենքի կապակցությամբ։ Գլխավոր շտաբի արդեն նախկին պետ Օնի Գասպարյանը, որին իր պաշտոնանկությունը համարում է հակասահմանադրական եւ դիմել է վարչական դատարան, այսօր կրկին վերահաստատել է առկա ճգնաժամի լուծումը հնարավոր է ապահովել բացառապես Փաշինյանի հրաժարականի եւ արտահերտ ընտրությունների արդյունքում։ Գասպարյանը շեշտել է, ծառայությունը շարունակելու է այլ կարգավիճակով, սակայն մանրամասներ չի հայտնել։ Լուսինե Հակոբյանը չի բացառում, որ Օնի Գասպարյանն ակտիվ քաղաքական ականությամբ կզբաղվի։ Ասում է, Գասպարյանը քաղաքականություն մտել է փետրվարի 25-ից, երբ պահանջեց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Դատելով փետրվարի 25-ի իր հայտարարությունից, ես գնաց չեմ բացառում, որ նա կշարունակի քաղաքականությամբ զբաղվել։ Դա քաղաքական գործ չի, հայտարարություն էր իր փետրվարի 25-ի հայտարարությունը, եւ որևէ կապ չուներ իր պաշտոնական լիազորությունների հետ։ Հնարավորը եթե հրապարակում տեսնենք, եթե Վանեցյանին տեսենք, ինչի ենք Օնի Գասպարյանին բացառում։ Իշխող Իմքայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը սակայն ենթադրությունների կողմնակից չէ, ասում է կսպասի Օնի Գասպարյանի քայլերին։ Միաժամանակ պնդում է զինվորականների քաղաքականությամբ զբաղվելը անընդունելի է։
Զինվորականների կողմից քաղաքական միջամտությունը, քաղաքականությանը միջամտությունը անընդունելի, ինչի հետ կապված եղել է արձագանք։ Պատահական չէ նաև, որ աշխարհի տարբեր երկրներից այդ հայտարարության հետ կապված եղավ արձագանք, որը կարծում եմ պետք է որ խոսքը ԵԽԽՎ-ի, ԵԱՀԿ-ի, ՄԱԿ-ի, Միացյալ Նահանգների, Ռուսաստանի եւ այլ երկրների մասին է։ Էդմոն Մարուկյանն ուշադրություն է հրավիրում այն հանգամանքի վրա, որ Օնիկ Գասպարյանը եւ բանակի հրամ կազմը նույնպես երկրում ճգնաժամի հանգուցալուծումը տեսնում են արտահերթ ընտրությունների անցկացման մեջ։ Արտահերթ խորհրդանական ընտրությունների օրակարգը, կրկնում եմ, դարձել է Հայաստանի զինված ուժերի օրակարգ։ Ովը որ դեմ է այդ օրակարգին, ուրեմն դեմ է գնում նաև զինված ուժերին։ Այս մի բան դիլ էստեղ արձանագրում ենք, շարժում ենք առաջ։ Թող օրը գնա, տեսնենք գլխավոր շտաբի նոր պետք կնշանակվի թե ոչ, գլխավոր շտաբը կընդունի այդ նոր պետին թե ոչ, Օնիկ Գասպարյանը ինչ կանի, այսինքն հենց հիմա մենք խոսում ենք հում հարցերի մասին, դեռ հում է այս հարցերը։ Իսկ գլխավոր շտաբի պետի պաշտոնում Արտակ Դավթյանին նշանակելու Փաշինյանի որոշումը տարաբնույթ քննարկումների առիթ է դարձել։ Նախ հիշեցին, թե ինչպես 2020 թվականին Փաշինյանը Դավթյանին էմոցիոնալ որոշմամբ պաշտոն անկարեց, երբ վերջինս անտեսելով արգելքը համավարակի թեր շրջանում որտու հարսանիքներ կազմակերպել։ Պաշտոնանկությունից մեկ ամիս անց Արտակ Դավթյանը նշանակվեց ռազմարդյունաբերության կոմիտեի նախագահ, իսկ 44-օրյա պատերազմից հետո լքեց այս պաշտոնը։ Նույն օրը ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը սուր քննադատեց Արտակ Դավթյանին։ Արտակ Դավթյանի մասով դուք կկարդաք 16 թվականի քննիչ հանձնաժողովի եզրակացության մեջ, որին այսօր ազատել են Արտակ Դավթյանը, շատ վատ դերակատար ըստիս ունեցել 16 թվականի պատերազմական գործողությունների ժամանակ որպես օպերատիվ արտության պետ։ Արդյոք Անդրանիկ Քոչարյանի խոսքերը ենթադրում են, որ ապրիլյան քարորյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի զեկույցը հրապարակելուց հետո Արտակ Դավթյանի մասին սկանդալային բացահայտումներ կլինեն, պարզ կդառնա առաջիկայում։